render tree-ում գտնվում են բոլոր այն էլեմենտները, որոնք արդեն երևալու են էկրանին։ Օրինակ, բոլոր display-ն անեղած էլեմենտները չկան render tree-ում ու նաև head tag-ը, որը էլի չի երևալու էկրանին։ Այստեղ տեսնում ենք DOM-ի օրինակ, ծախմասում DOM-ի ծառի օրինակն է, աշխմասում CSS object model-ի օրինակն է, իսկ այս երկուսի միավորումից արդեն render tree-ն է, որտեղ բացակայում են display-ն անեղած էլեմենտները ու head-ը։ Ուրեմն browser-ը արդեն ունի այն էլեմենտները, որը պետք է նկարի ու բոլորի style-երը։ Հիմա layout ֆազան է գալիս այդ ամենից հետո, որտեղ որոշվելու է թե կոնկրետ մեր էլեմենտները որտեղ են browser-ում երևալու։ Եթե մենք CSS-ով style ենք տվել, օրինակ display flex-ը, grid-ը, position absolute-ներով ինչ որ էլեմենտների տեղորոշումն ենք որոշել, հենց այս ֆազայում է այդ ամեն ինչը մշակվում ու որոշվում։ Այս ամենից հետո գալիս է layers ֆազան։ Եթե ունենք կոդում CSS-ով absolute կամ fixed օրինակ գրած ու իրանց z-index-երով առանձնացրել ենք, հենց այս ֆազայում է browser-ը որոշում, թե մեր էջում քանի layer-ա լինելու ու որն է ումից ավելի բարձր կամ ցածր։ Ուրեմն browser-ը ունի այն էլեմենտները արդեն, որը պետք է նկարի, գիտի որտեղ է նկարելու ու քանի layer-ա ունենալու։ Իրան մնում է նկարի, paint pool-ն է գալիս։ Բայց եթե paint pool-ի մեջ մի քիչ էլ zoom անենք, տեսնում ենք, որ paint-ը գեներացնում է paint record-ներ։ Ինչա paint record-ը։ Ամեն մի paint record իրանից ենթադրում է 3 գործողություն՝ action, positioning ու styles։ Ավելի ռեալ օրինակով, որպես action draw rect, position ենք տալիս ու որպես style background-ը red։ Ու ստացվում է browser-ը ունի սենց փոքր լիքը paint record-ներ ու իրանց արագ-արագ էկրանին որպես pixel-ի վերածելով նկարում է մեր արդյունքը, որ ավելի լավ վիզուալ պատկերացնենք, մեր շատ հայտնի sketch-ը կարող ենք տեսնենք, մոտավորապես սենց վերցնում է paint record-ները ու արագ-արագ նկարում է էկրանին։ Ու շնորհավոր, մեր edge-ը արդեն browser-ը նկարել է էկրանին։ Բայց հիմա հարց է առաջանում, եթե մենք դինամիկ կերպով ինչ-որ style փոխենք CSS-ի կամ JavaScript-ի միջոցով, քանի որ JavaScript-ն էլ full հասանելիություն ունի թե DOM-ին ու թե CSS object model-ին, ինչ տեղի կունենա, այսինքն եթե ռեալ օրինակով ինչ-որ button-ին hover state-ի ժամանակ background-ը փոխենք, browser rendering process-ը ինչ նորից process-ով կանցնի, որ այդ փոփոխությունը նկարի էկրանին։ Որում այդ process-ը կոչվում է reflow, ինչա տեղի ունենում reflow-ի ժամանակ։ Կախված է թե ինչ փոփոխություն ենք անում։ Եթե օրինակ փոխում ենք background color-ը, color-ը, box shadow ու նմանատիպ նենց changer, որ փոփոխությանը ենթարկվել ուղղակի style-երը, տեսքը, ոճը, մեր browser rendering process-ը գալիս է նորից դեպի paint ֆազա, ստանում է այդ նոր ոճերը ու նորից նկարում է էկրանին։ Բայց եթե մենք նույն button-ի hover-ի ժամանակ փոխենք իր չափսերը, margin-ը ավելացնենք կամ padding, մեր ֆազան սկսելու է layout-ից, որովհետև պետք է նորից համապատասխան, եթե չափերը փոխել ենք, այսինքն մեր էլեմենտի տեղակայումը փոխվել է, թեկուզ margin-ի padding-ի ժամանակ էլ, ինքը պետք է layout ֆազայում էլի մշակի այդ էլեմենտների positioning-ը ու նորից ամբողջ process-ով անցնի, որ նկարի էկրանին։ Ուստեղից հետևություն, որ այն change-երը, որոնք իրancից ենթադրում են էլեմենտների positioning-ի փոփոխություն, այդ ամեն ինչը ավելի երկար է browser-ը render անելու, քան style-երի փոփոխությունը։ Հիմա մի հատ հետաքրքիր օրինակ նայենք, այդ նույն CSS էլեմենտների ոճերի փոփոխությունը JavaScript-ի միջոցով։ Եթե ունենք սովորական էլեմենտ, որի style-ը width-ը այս դեպքում, ուզում ենք հավասարացնենք իր եղած width-ին գումարած 1-ը։ Ինչ տեղի կունենա, նախ JavaScript-ը ուզելու է եղած width-ը արդեն ու browser-ը այդ render tree-ում հաշված ունի DOM-ում պահած։ Ասպա տուրինց էլեմենտի width-ը։ Ենթադրենք 100 pixel-ն է, browser-ը տալիս է JavaScript-ը, մենք գումարում ենք 1, 101 փոխանցում ենք browser-ին։ Ասպա օքեյ, դու վերջացրա քո գործողությունները, ես 101-ով նորից կմշակեմ այդ էլեմենտը։ Ու JavaScript-ը մինչև այդ մշակումը կատարվելը նորից է ասում, երկրորդ տողն է սկսում կարդալ, ասում է տուր ինձ նորից client width-ը։ Բայց browser-ը ասում է մի ոպե, ես չգիտեմ, դու ասեցիր փոխի, ես հլը չեմ փոխել, հինն էլ արդեն invalid եմ սարքել, ու ինչ տեղ կունենա ստեղ, այդ process-ը կոչվում է forced reflow,
ու բրաուզերը ստոպ է տալիս իր բոլոր գործողությունները ու force recalculation անում, արագ հաշվարկանում, որ առաջին տողի update-ը տա, որ կարողանա երկրորդի համարել նույն գործողությունը կատարի, ճիշտ client width-ը վերադարձնի, ու այս force recalculation-ը բավականին վատ ազդում բրաուզերի performance-ի վրա ու պետք է աշխատենք հեռու մնանք այս նմանատիպ վատ կոդերից։ Okay, հիմա դիտարկենք հաջորդ օրինակը։ Ունենք փոքր հասարակ HTML, որտեղ articles wrapper ունենք div-ով ու իր մեջ article item-ներ են։ Ուղղակի բլոկներ են տեքստային։ CSS-ով ամեն article item-ին տալիս ենք border, padding ու margin։ Ու article item-ի վրա hover անելուց padding-ը 10-ից սարքում ենք 15։ Ունենում ենք այս հասարակ արդյունքը։ Ու այդ hover-ի փոփոխությունը տեսնելու համար browser DevTools-ում կա rendering tab-ը, միացնում ենք paint flashing-ը, որպեսզի տեսնենք highlight եղած այն էլեմենտները, որոնք դինամիկ կերպով browser-ը re-render-ը անում։ Ունենում ենք այս վատ արդյունքը։ Նայեք, ամեն էլեմենտին hover անելուց, բացի իրանից, browser-ը իր ներքևում գտնվող բոլոր էլեմենտները նորից re-render-ը անում, որը բնականաբար մեզ պետք չի ու ավելորդ երկարացնում է այդ rendering-ի process-ը։ Այս ամեն ինչից խուսափելու համար կա մի հատ լավ տարբերակ CSS-ում will change property-ին, փոխանցում ենք transform արժեքը։ Browser-ը այս կոդից ենթադրում է, որ մեր article item-ը ինչ որ ժամանակահատվածում տրանսֆորմացիա է ենթարկվելու ու իրան ուրիշ layer-ով է render-անում։ Դրանից հետո ունենում ենք այս լավ արդյունքը ու ամեն էլեմենտին hover անելուց re-render-ը անում մենակ հենց այդ էլեմենտը։ Ու իրան վիզուալ տեստելու համար performance-ը, այս այն screenshot-ն է performance-ի, միջով will change գրելը, browser-ը տանում է բավականին երկար ժամանակում ու շատ գործողություն անում, որ այդ ամեն ինչը նորից ամբողջ edge-ը re-render-անի։ Իսկ այս մեկը արդեն will change-ից հետո է, անում է մոտ 3 անգամ ավելի քիչ ժամանակահատվածում ու քիչ գործողություն։ Okay, հիմա խոսանք մի հատ ուրիշ հետաքրքիր թեմայից։ Գիտենք, որ մեր միջին վիճակագրական համակարգչի էկրանները աշխատում են 60 Հz-ով, կան ավելի բարձր ու ցածր աշխատող էկրաններ, բայց հիմա խոսանք զուտ 60-ի մասին։ Այդ նշանակում է, որ մեր բրաուզերը սինխրոն աշխատում է էկրանների հետ ու ամեն մի վարկյանում ինքը նկարում է 60 կադր։ Այս ամեն ինչը հասարակ հաշվարկանելուց կտեսնենք, որ մի կադրի համար բրաուզերը օգտագործում է 16.6 միջինում միլիվարկյան ժամանակ։ Ու այս ինֆորմացիան պետք է փորձենք մաքսիմալ մեր օկտին օգտագործենք։ Եթե ս օրինակը նայենք, HTML-ում ունենք մի հատ button, որը պետքա նոր element create-անի ու մի հատ container ունենք։ JavaScript-ով վերցնում ենք button-ը ու container-ը, button-ի վրա listener ենք ավելացնում ու click-ի ժամանակ նոր create element ենք, data-ք div ենք ավելացնում ու append անում container-ի մեջ։ Ամեն էլեմենտի համար rotation փոփոխական ենք 0-ով ավելացնում, animation-ը ուզում ստանանք ու set interval-ի մեջ rotation-ը plus ենք անում ու transform style ենք ավելացնում մեր էլեմենտի վրա։ Ու այդ ամեն ինչը անդադ կանչում ենք 100 միլիվարկյանը մեկ։ Ունենք այս animation-ը, ամեն էլեմենտ ավելացնելուց մեր էլեմենտները պատտվում են, բայց ոնց տեսնում եք, պատտվում են շատ վատ, կտրտվելով են պատտվում ու հեչ լավ արդյունք չի animation-ի համար։ Դրա համար JavaScript-ում կա սենց մի հատ հրաշալի մեթոդ request animation frame։ Իրան ոնց ենք օգտագործում։ Փոխում ենք մեր set interval-ի հետ, սարքում ենք մի հատ animate ֆունկցիա, որի մեջ էլի նույն գործողությունն է կատարվելու, rotation-ն ենք plus տալու ու transform style-ն ենք ավելացնելու։ Բայց վերջում էլ կանչում ենք request animation frame ֆունկցիան ու որպես callback փոխանցում հենց մեր animate ֆունկցիան։ Ունենում ենք այս լավ անիմացիան ու սահուն անիմացիան ու որ չմտածենք այս request animation frame-ը ուղղակի տենց հրաշքեր եկավ օգնեց, նայենք թե ինքը ոնց է աշխատում։ Այս կարմիր բլոկները այն կադրներն են, որ browser-ը repaint է անում, նորից է նկարում, ամեն մի բլոկը 16.6 միլիվարկյան է ու request animation frame-ը ինքը event loop-ի ամբողջ ֆազայի վերջի կտորն է, այսինքն ինչ էլ կատարվի event loop-ում, ինքը վերջում մեկը կանչում է repaint-ից առաջ կանչում է request animation frame-ը, դրա համար մաքսիմալ սահուն է լինում այս գործողությունը, իսկ set interval-ի դեպքում տենց չի, որտեվ եթե դաժե set interval-ը մենք կանչենք 0 վարկյանով, ինքը default-ով browser-ը օգտագործում է 4.7 միլիվարկյան իր ներքին օպտիմիզացիան կազմակերպելու համար։ Ու եթե օրինակ թեկուս կանչում ենք 100 միլիվարկյանը 1, բայց մեր կանչած ֆունկցիան
աշխատելու է 150 միլիվարկյանում, ստացվում ենք ընթացքում կորցնելու են կադրեր, ոնց որ երևում է այստեղ արանքում կորում են կադրերը ու կտրտելով են պատտվում։ Վերջում էլ մի քանի օպտիմիզացիոն օրինակներ ու խորհուրդներ։ CSS-ում աշխատենք սենց խորը սելեկտորներ չօգտագործենք, ինչքան հնարավոր է ավելի մոտ իրենց կանչենք, օրինակ կլասիկ կամ ցանկացած այլ սելեկտորի միջոցով, որ բրաուզերի այս սելեկտորների կարդալը ավելի արագացնենք։ Պետք է աշխատենք, չենք կարող հրաժարվենք, բայց փորձենք left, right, top ու bottom property-ները չօգտագործենք էլեմենտների տեղը որոշելու համար, այլ դրա փոխարեն օգտագործենք transform-ը ու նաև opposite-ին, որովհետև transform-ն ու opposite-ին են երկու CSS property-ներն են, որոնց իրականացումը GPU-ն է անում, ու այդ անումը ավելի քիչ ռեսուրսով ու ավելի լավ։ Իրանց մեջ նաև մենակ այս երկուսը չեն, filter-ն էլ կա, նկարին ինչ-որ filter տալու համար էլի GPU-ն է անում։ Ու DOM-ի մի հատ մանիպուլյացիայի օպտիմիզացիայի օրինակ ցույց տամ։ Եթե մենք ունենք for loop ու ամեն loop-ի մեջ create ենք ամեն նոր element ու append child ենք անում body-ի վրա, ստացվում է ամեն loop-ի ժամանակ մեր DOM-ը մանիպուլյացիա է ենթարկվում ու re-render-ը լինում։ Լավ տարբերակը ունենալ մի հատ fragment միջև loop-ը ու ամեն մեր create եղած element-ը append child անենք դեպի fragment-ը ու վերջում մենակ մի անգամ fragment-ը append child անենք դեպի body։ Դե շնորհակալություն, հուսով եմ լավ ինֆորմացիա տվեցի, եթե հարցեր ունեք կպատասխանեմ։